Ժողովուրդ օրաթերթը գրում է։ Օրաթերթի լավատեղյակ աղբյուրները փոխանցում են, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքը պատրաստվում է մեկնել հանգստի, որը կանցկացնի Ռուսաստանի Դաշնության Սոչի քաղաքում։ Կառավարության ղեկավարն իր ընտանիքով այնտեղ կմեկնի օգոստոսի 26-ից։ Ինչու հենց Սոչի, արդյոք այդ քայլով Փաշինյանը նպատակ ունի Ռուսաստանի իշխանությանը ցույց տալ իր վերաբերմունքը, իբրև Ռուսաստանի Դաշնության նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք, և ակնկալում է իր այդ քայլը դիմաց փոխհարաբերությունների ջերմացում։ Հավելենք, որ օգոստոսի 24-ին հայրենի կառավարությունը պետք է ներկայանա խորհրդարան կառավարության ծրագիրը ներկայացնելու։ Հնարավոր է վարչապետն անգամ խորհրդարան չգա, գերադասելով մեկնել արձակուրդի։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում 8-ամսական երեխան գլխի վրա ընկել է իրենց տան երկրորդ հարկից։ Այս մասին պարզաբանում է տարածել Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնը։ Էլեկտրոնային մի քանի լրատվամիջոցներ հղում անելով Շամշյանին գրում են, որ Սուրբ Աստվածամայր ԲԿ-ում 8-ամսական երեխա է հանկարծամահ եղել։ Երեխան հանկարծամահ չի եղել, նա գլխի վրա ընկել է իրենց տան երկրորդ հարկից և ստացել կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ։ Երկու շաբաթ շարունակ փոքրիկը եղել է ծայրահեղ ծանր վիճակում, որից հետո գիտակցության չգա գալով մահացել է։ Երեխան ոչ թե 8 ամսական է, այլ 1 տարեկան 8 ամսական, նշվում է հաղորդագրության մեջ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Հայաստանի առողջապահության նախարարությունը մի շարք քաղաքացիների անհարմար դրության մեջ է գցել։ Երևանյան որոշ պոլիկլինիկաներում Սպուտնիկ V պատվաստանյութ չկա, որպեսի քաղաքացիները ստանան իրենց երկրորդ դեղաչափը։ Արդեն մի քանի օր է, ինչ ժողովուրդ օրաթերթը այս խնդրի շուրջ քաղաքացիներից հեռախոսազանգեր է ստանում։ Նրանց խոսքով իրենք մոտեցել են իրենց տարածքային պոլիկլինիկա Սպուտնիկ V պատվաստանյութի երկրորդ դեղաչափը ստանալու համար, սակայն բուժհաստատությունից փոխանցել են, որ չունեն։ Ասում են՝ գնացեք, ստանանք կկանչենք։ Թեև առողջապահության նախարարությունի ժողովուրդ օրաթերթին վստահեցրին, որ առաջիկայում նոր խմբականակը Հայաստանում կլինի և մարդիկ իրենց հասանելիք երկրորդ դեղաչափը կստանան, բայց քաղաքացիները մտահոգված են, որ պատվաստման ժամկետների խախտումները կարող են վնասակար լինել։ Երևանում այսօր օգոստոսի 20-ին ժամը 9-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ մի քաղաքացի նռնակներով մտել է Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի Բաբաջանյան փողոցի 9:16 հասցե և պահանջել է տնօրինությանը, հակառակ դեպքում սպառնացել է նռնակները պայթեցնել։ Այս մասին հաղորդում է Շամշյան.com-ը։ Ոստիկանները քաղաքացու հետ բանակցություններ են վարել, ինչի արդյունքում տղամարդը, որը Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի բնակիչ 34-ամյա Վելհանը, որոշ ժամանակ անց ինքնակամ ներկայացել է ոստիկաններին, որտեղից էլ նրան տեղափոխել են ոստիկանության Մալաթյայի բաժին։ Փաստի արդիվ Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Կայքի տեղեկություններով Սամվելհան հարազատների եւ ընտանեկան շրջապատում դրական բնութագիր ունի, մեծ մասնակցություն է ունեցել Արցախյան 44-օրյա պատերազմում։ Նռնակները քննիչի որոշմամբ արգրավվել են։